Հարգելի բարեկամներ, այսօր ես ձեզ կներկայացնեմ մի ճաշատեսակ, որը պատրաստելու ենք սմբուկով, պղպեղով և գազարով։ Ես վերցրել եմ 4 հատ սմբուկ, 3 հատ պղպեղ, սող և 2 հատ գազար։ Այդ ամենը կտրատում եմ, սողը կտրատում եմ կիսալուսնաձև, սմբուկը կտրատում եմ քառակուսիներով, և այդ ամենը լցնում եմ տարայի մեջ։ Ահա այսպիսի տեսք ունի, երբ ես բոլորը կտրատեցի, հիմա վրան ավելացնելու եմ աղ և ձետ, այնուհետև դնելու եմ ջեռոցում։ Ահա և մեր ճաշատեսակը պատրաստ է։ Վերջում ավելացրել եմ կտրատած սխտոր, խառնել եմ և վերջ։ Ովքեր դեռ չեն բաժանորդագրվել ալիքին, բաժանորդագրվեք և մի մոռացեք հավանել։ Հաջողություն և բարի ախորժակ։